Արցախվա քննարկման թեման ռուսական ապահաններն են եւ Արցախի ապագան, քանի որ սա շատ ակտուալ թեմա է, ինչպես տեսակ վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը երեք երթ երեք չարաչով գրկին անդրադարձավ, որ ունի անհանգստություններ, ունեն խնդիրներ եւ այլ անդադ խոսքում է ռուսական ապահանների դերի իջեցման մասին, անդադ խոսքում է բաների մասին, որ խնդիրներ կարող են առաջանալ ռուսական ապահանների ներկայության հետ կապված, ինչու խոսում է միջազգային կոնտինգենտների մասին, նորվեգացիների մասին, չգիտեմ ու մասին, մոռանալով, որ այսօր Արցախի միակ երաշխավոր անվտանգության դա ռուսական զինվորն է, դա ռուսահաղապահ զորախումբն է, որը գտնվում է այնտեղ եւ Արցախահայության կենսական անվտանգությունը ապահովում է։ Այդ իսկ պատճառով մենք պետք է այսօր հստակ հասկանանք, որ մենք ունենք տարբերություններ շատ շատերից, ովքեր այսօր չեն գիտակցում այս պարզ ճշմարտությունը եւ այստեղ գտնվող մեր գործընկերները, մեր ընկերները շատ լավ հասկանում են, որ դա ուղղակի պրովոկացիա է եւ այնպիսի պրովոկացիա է, որը կարող է ի վերջո հանգեցնել հակառուսական տրամադրությունների, ի վերջո նույնիսկ հանգեցնել ռուսական 102-րդ բազայի դուրս բերման հարցը օրակարգ մցնելու եւ այլն եւ այլն։ Մեր քաղաքական ուժը եւ արդեն ուրիշ քաղաքական ուժեր հստակ այդ դիրքորոշման շուրջ խոսում են, բայց այսօր մենք հարգիտակ ենք հավաքվել, որ այս հարցերի շուրջ քննարկենք նաև այս կոնտեքստում, որտեղ գտնում ենք, սա շատ կարևոր թեմա է։ Ըստ իս, արևելյան ռազմաբազայի գոյությունները հանդիսանում այսօր իրականում մեր անվտանգության երաշխավորը եւ ինչու՞ չէ, նաեւ ապագայում հնարավոր է բացասվի նաեւ 103-րդ ռազմաբազայի հարց, Սյունիքում տեղակայվող նոր ռազմաբազաների հարց, որպեսզի եւ Սյունիքը եւ Հայաստանի Հանրապետությունը ունենան նաեւ լրացուցիչ անվտանգության երաշխիքներ։ Չէ ուզենա երկար խոսել, բացնում մենք հավելենք բանախոսների եւ գլխավոր բանախոսի Տիգրան Աբրահամյանին, ազգային ժողովի պատգամավոր, ով հենց այդ ուղղությամբ փորձագիտական կարծիք կարող է մեզ փոխանցել, բացի քաղաքական դիրքորոշումներից, որովհետեւ քաղաքական գործիչների որոշում ավելի շատ քաղաքական է։ Լսենք առաջինը Տիգրան Աբրահամյանին, որպես հենց փորձագիտական կարծիք եւ քաղաքական իհարկե, եւ շարունակենք մեր այսօրվա այս քննարկումը։ Շնորհակալ եմ բոլորին լավերը ընդունելու համար, մասնակցելու։ Հուսով եմ, որ կարևոր արձանագրումներ կանենք այս քննարկման ժամանակ։ Շնորհակալություն։